Բարև ձեզ սիրելի աստծո ժողովուրդ։ Կարճ ուղերձ ունեմ, ուզում եմ կիսվել ձեր հետ։ Հավատում եմ, որ սա կլինի օգնություն։ Մենք ունենանք նաև այսպիսի վիդեոներ ոչ միայն ուղեթերներ, այլ կարճ ուղերձներ, ու հավատում եմ, որ աստծո ժողովուրդը կօգնի այս ծառայությունից նույնպես։ Այսօր ուզում եմ սիրելներս խոսել խոսքը ողելու մասին։ Խոսքը կատարելու մասին։ Խոսքի մեջ ապրելու մասին։ Ու շատերը մտածում են ինչպե՞ս սուրփ ապրեմ, իմ կյանքը չի համապատասխանում Սոխոսկին։ Այսօր ես խոսելու եմ մի կողմի մասին, կամ մի քանի կողմ, բայց այսօր ես խոսելու եմ մի կողմի մասին ու հավատում եմ, որ սա կլինի օգնություն ամեն մեկիդ համար, ցերելներես։ Ու եթե դու դժվարանում ես խոսքը ողել Բայց դու աստու զավակես դու քալում ես աստուի մեջ, մենք կնենք մի քանի խոսք աստուի խոսքից ու հավատում եմ, որ դու կունենաս հայտնություն, կլցվես զորությամբ, կվերցնես հավատքի խոսք ու կքայլես խոսքի մեջ, խոսքը պահելու մեջ։ Հեսու 1.8. Ես մի քանի բան ցույց կտամ, որ Տերը մի քանի օր առաջ ինձ ծույց տվեց ու ես բազում անգամ կարտացել եմ ես խոսքերը, բայց չեմ տեսել, բայց ը մի քորս օր 3 օր առաջ իրենց տերը ուղակի բացեց խոսքը ու ես հավատում եմ որ սա ոչ միայն իմ համար է ոչ միայն մեր եկեղեցու համար է այլ այլ շատ շատերի համար է ովքեր կարող են օգննել այս խոսքից ես 118 այս օրենքի գիրքը թող չհեռանա քո շուրթերից այլ գիշեր եւ ցերեկ դրա մասին մտածես որ պիսի պահ է սկատրես ամեն ինչ որ գրված է դրա մեջ Աստված իմ աշadrությունը ուղեց որպիսի պահես ու կատարեսի վրա։ Մենք շատ ենք ուզում պահենք ու կատարենք Աստծո խոսքը, բայց որպիսի մենք պահենք ու կատարենք Աստծո խոսքը, մեզ պետք է երկու բանserialներəs, որ այս խոսքը չհեռանա մեր շուրթերից, այլ գիշեր ու ցերեկ մտածենք։ Որպիսի դու ապրես սրբության մեջ, որպիսի դու պահես խոսքը որպիսի դու ապրես հաղթանակների մեջ քես պետքա երկու բան սիրելիս խոսքը խոսես ու խոսքի շուրջ մտորես ոչ միայն կարդաս խոսքը ոչ միայն գլուխ գլուխ կարդաս ու հետո չհիշես կամ չհասկանաս ինչ էր գրված այլ որպիսի պահես խոսքը քես պետքա ուսումնասիրես խոսքը սիրելիս որ որպիսի պահես խոսքը ապրես խոսքի մեջ քեզ պետք է մտածես խոսքի շուրջ քեզ պետք է ուսումնասիրել խոսքը մտածել խոսքի շուրջ ու խոսել խոսքը այսպես է ասում աստու խոսքը նորից եմ ուզում կարդան որպիսի քո համար ամբողջական բացվի այս բարելություն է հասածը այս օրենքի գիրքը թող չհերանա քո շուրթերից ալգիշեր եւ ցերեկ դրա մասին մտածես որպիսի պահես եւ կատարես ամեն ինչ որ գրված է դրա մեջ հիմա Եզեկիել 36:26 ապա ձες նոր սիրտ պիտի տամ խոսում է նոր ուխտի մասին ապա ձες նոր սիրտ պիտի տամ եւ նոր հոգի պիտի տնեմ ձեր մեջ ձեր մարդունից պիտի վերցնեմ քարե սիրտը եւ ձες մարդնեղեն սիրտ տամ Իմ 27-րդ խոսք։ Եվ իմ հոգին պիտի դնեմ ձեր մեջ եւ այնպես անեմ։ Աստված ասում. «Եվ իմ հոգին պիտի դնեմ ձեր մեջ եւ այնպես անեմ, որ իմ կանոններով ընթանաք։ Եվ այնպես անեմ։ Աստված ասում. «Ես այնպես անեմ, որ դուք իմ կանոններով ընթանաք, եւ իմ պատվիրանները պահեք եւ դրանք կատարեք։» Ինչպես Երբ որ դու խոսքը դնես քո սրտում, երբ որ դու սովորես, Աստված արդեն տվել է ղախտին քեզ իրեններես։ Երբ որ դու սովորես խոսքը խոսել ու խոսքի շուրջ մտածել, խոսքը քննել, խոսքը որ բیسی դառնանք քո համար, սա է այն, ինչ որ Աստված ասում է։ Եվ այնպես անեմ խոսքը վերաբերվում է նոր Արարատին։ Գործը 19:20 եւ այսպես Տիրոձ զորությամբ խոսքը տարածվում էր եւ զորանում էր։ Մենք կարիք ունենք, որ մեր կյանքում Տիրոձ զորությամբ խոսքը տարածվի ու զորանա։ Որಷ್ಟե տարածվի ու զորանա вахը ցերելիներս, այլ տարածվի ու զորանա խոսքը։ Եթե խոսքը տարածվի ու զորանա, Հավատքը կտարածվի գзоրանա։ Գողոցացին 3:16։ Քրիստոսի խոսքը թող առատապես բնակվի ձեր մեջ, ամենայն իմաստությամբ, միմյան ծուսուսանեք, խրատեք ձեր սրտերում։ Երախտագիտությամբ օրնեցեք ጢրոջես աղմոցներով օրնություններով եւ հոգեոր երկերով։ Քրիստոսի խոսքը թող առատապես բնակվի ձեր մեջ։ Մենք կարիք ունենք, որպեսզի Քրիստոսի խոսքը առատապես բնակվի, մենք խոսենք, խոսքը, մենք մտորենք խոսքի շուրջ, մենք կարդանք խոսքը, որ խոսքը դառնա իմ կյանքի հիմքը իրենին լինելս։ Երբ որ լինի այսպես, դու կը պահես ու գտաթաս ամեն ինչ որ գրած է խոսքի մեջ երկրորդ կորինթացի 3:18 սակայն մենք բոլորս բաց երեսով տիրոչ парքի ինչպես հայլու մեջ տեսնելով նույն կերպարանքով կերպարանվում ենք парքի մի աստիճանից դեպի մյուս մյուս այսինքն փարքից դեպի парк առաջնորդվելով տիրոչ կողմից որը հոգին է եկեք խորնանք այս խոսքը սակայն մենք բոլորս բաց երեսով տիրոչ փարքը ինչպես հայլու մեջ տեսնելով բաց երեսով առանց քողի առանց այն քողի որը որ խանգարում է մեզ տեսնել խոսքը բաց երեսով տiroջ փարկը ինչպես հայլու մեջ տեսնելով մենք բաց երեսով կարդում ենք խոսքը ու երբ որ կարդում ենք խոսքը մենք խոսքի մեջ տեսնում ենք տiroջ փարկը բայց տiroջ փարկը մենք տեսնում ենք հայլու մեջ ինչպես հայլու մեջ տեսնելով Տիտոջ Դի փարքը արտացոլումը մեզ, երբ որ մենք խոսկ ի քարթում ենք խոսքը, խոսքի մեջ տեսնում ենք Տիտոջ փարքը, մենք երբ որ մեզ ենք տեսնում խոսքի մեջ, այդ Տիտոջ փարքը նաև մեզа վերագրվում, մեզа պատկանում, ու մենք հասկանում ենք, որ սա յա խոսքը խոսում մի մի ասեց, է ի մասին։ Մյուրտեր ինձ ասաց՝ «Ուղակի կարթում է խոսքը», ասաց հասկացի, որ խոսքը քո ես կարթում եմ այն հատվածը երբ որ քրիստոս բժշկումա բորոդին ու Տեր ասեց հասկացի որ խոսքը քո խո, ու բորոդի մասիննա խոսքը քո խո, ու բորոդի մասիննա ես ցանել եմ իմ wortun որ պիսի ունենամ քեզ երբ որ դու կարթում ես խոսքը դու խոսքի մեջ պիտի տեսնես աստուփարկը ինչպես հայլու մեջ Երբ որ մենք կարդում ենք խոսքը, մենք հայլու մեջ ենք տեսնում, սիրելիներս, հետո Հակոբոս Սառաքելը գր ASCII, որ դու պլշած աչկերով ես նայում, ինչի որտեւ քեզ թվում է դու ընդդեղ տեսնում ես Քրիստոսին, դու ընդդեղ տեսնում ես Աստուծո փառքը, դու ընդդեղ տեսնում ես զորությունը, բայց իրականում խոսքը քեզ ա ցույց տալիս, իրականում հայլու մեջ դու տեսնում ես քեզ, ու դու տեսնում ես, որ այդ ամենի համար Աստված ցանել է իր word-տուն, Աստված դե� ուղացել է իր word-տուն, որովհետև քեզ ունենա որպես word-տուն որ դու խոսքը կկատարող լինես։ Հիմա պիտի խոսքը սիրելնենես, եկեք թույլ տանք, եկեք լսենք հավատքի խոսք, եկեք կարդանք խոսքը, եկեք թույլ տանք, որպեսզի խոսքը առատանա մեր մեջ, թող Քրիստոսի խոսքը առատապես բնակվի ձեր մեջ։ Եվ այսպես ጢրոջ խոսքը զորությամբ կատարվում է։ Ու Աստված ասում է՝ «Եվ ես այնպես կանեմ, որ իմ կանոններով ընթանակ»։ Սա ጢրոջից է, այտամեն ጢրոջից է, բայց Տերը տվելա ձեւ։ Որն էս ձևը խոսքի մեջ լինելը, որն էս ձևը խոսքը կարդալը, խոսքը ուսումնասիրելը, խոսքը խոսելը, խոսքի շուրջ մտորելը, խոսքում քես տեսնելը։ Խոսք հասկանալը, որ խոսքը գրված է կոմ ասեն։ Հավատալ այդ խոսքին, քալել այդ խոսքի մեջ ու ունենալ արդյունք։ Արդյունքը, սա սուրբ կանքնա խոսքը ողջ պահելը ու խոստմունքներ ունենալը թող Աստված առատապես օրնի ամեն մեկի ձերներս հավատում են որ այս խոսքը թեկուս կարճ բայց ըղավ հայտնություն ամեն մեկի համար ու ագի վերցրեք քայլեք խոսքի խոսքի վրա թող խոսքը լինի ձեր կյանքում հիմք թող խոսքը լինի ձեր ձեռքում սուր իսկ սուրը օգտագործում են խոսելով խոսքը օգտագործում են խոսելով դու դու ունես խոսկը բայց եթե դու չես խոսում դու ունես սուրը բայց եթե դու չես օգտագործում սուրը դա քեզ ոչ մի բտուղ չի տալիս խոսեք խոսկա մտորեք խոսքի շուրջ ուսումնասիրեք խոսկը ու կունենաք արդյունք այն ինչ որ խոսում է խոսկը թե ով է դուք դերոժ ժողովության զալիծերելներս